Տիկին Ավանեսյան, քաղաքացիական պայմանագիրը երկու համայնքներում Հարաքյարում ջախջախից, Գյումրիում ևս պարտություն կրեց, սա չի խոսում այն մասին, որ ձեր իշխանության վարկանիշը աստիճանաբար նվազել, ասում 2026-ին իշխանություն չեք լինելու։ Ես կարծում եմ, սա փաստում է մի բան, որ Հայաստանում ժողովրդավարությունը իսկապես արմատանում եւ իրողություն է դառնում անշրջելի, այո, միանշանակ ցանկացած ընտրական process-ից հետո մասնակիցները վերլուծում են իրենց արդյունքները, ըստ էության ձայների առումով մենք ավելի շատ ունենք ձայն հավաքած 21 թվականի համեմատությամբ, բայց սա մեզ իհարկե չի գոհացնում արդյունքները եւ վստահաբար քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մանրամասն վերլուծելով ընթացքը արդյունքները որոշակի հետևություններ անելով կպատրաստվի հաջորդ ընտրություններին։ Բայց կիսում եք տեսակետը ձեր որ 2026-ին իշխանություն եք Հայաստանում։ Չէ, չեմ կիսում։ Ինչն է ձեզ վստահեցնում, հատկապես արդյունքները, որոնք ինչպես դուք եք ասում, գոհացնող չեն, հետևություններ անել պետք է եւ այլն։ Ուրեմն վստահեցնում է այն, որ մեր կառավարությունը իրագործում է տված խոստումները եւ մեր քաղաքացիների կյանքը դեպի բարելավում է տանում եւ միանշանակ հավակնում է 26 թվականին եւս իշխանության գալ։ Տիկին Ավանեսյան, Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցում Ոչ միայն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, այլ նաև մի քանի այլ բժշկական կենտրոններում առաջիկայում այո տնօրենի փոփոխություն է լինելու եւ կարծում եմ սա նորմալ ընթացք է, տնօրենների փոփոխությունը եւս մեր ընթացի գործունեության մի մասն է, երկուսի մասով էլ երեք էլ մենք գտնվում էինք Վանարջյանի անվան ուրցքաբանության կենտրոնում, կարծում եմ շատ մեծ ներդրում են ունեցել այս երկու խոշոր կենտրոնների ղեկավարությունը եւ թիմերը ձևավորելու իսկապես լրիվ նոր մշակույթով, ստանդարտով, ենթակառուցվածքներով, ծառայություններով բժշկական կենտրոններ, կարծում եմ եկել է ժամանակը արդեն հաջորդ этаպներին անցնելու զարգացման նոր ուղիներ գնալու։ Այո, պարոն Զեյնալյանի տեխնատությունը քննարկվում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Դա նախարարի որոշման դիրույթ։ Այո։ Իսկ այլ տեխնատիվների պարոն Զեյնալյանը Դե չեմ կարող ինչի տեխնատու։ Ես նշեցի, որ մի քանի կենտրոններում են փոխվելու եւ ասեցի այո, պարոն Զեյնալյանը մեր տեխնատուն